Հունիսի 6-ին ոստիկանությունում տեղի ունեցավ աշխատանքային խորհրդակցություն, որը վարում էր Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը։ Մասնակցում էին կոլեգիայի անդամներ, կենտրոնական ապարատի վարչությունների պետեր, Երևան քաղաքի վարչության ու ենթակա ստորաբաժանումների ղեկավարներ ու հրամանատարներ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետը ներկայացրեց այսօր կառավարության նիստի ընթացքում ուժային կառույցներին ուղղված հանձնարարականները։ Վալերի Օսիպյանը կարգադրեց օրենքի սահմաններում խիստ ու կոշտ հակադարձել օրինախախտերին և ոստիկանների օրինական պահանջները չկատարողներին, անկախ զբաղեցրած պաշտոնից ու դիրքից։ Խոսվեց նաև ճանապարհային երթևեկության կանոնները միտումնավոր ու չարամտորեն խախտող վարորդների մասին։ Բոլոր օրինախախտերը պետք է հայտնաբերվեն և պատասխանատվության ենթարկվեն օրենքի ողջ խստությամբ։ Եթե նման վարորդների առարկներում նկատվեն խուլիգանության հատկանիշներ, բերման կենթարկվեն ոստիկանության բաժիններ ու կնախապատրաստվեն նյութեր։ Ժամը 23-ից հետո ոստիկանության կողմից կձեռնարկվեն օրենքով նախատեսված բոլոր կոշտ միջոցները լրության կանոնների խախտման դեպքերը բացահայտելու և մեղավորներին պատասխանատվության ենթարկելու համար։ Վալերի Օսիպյանը հանձնարարեց հատուկ ուշադրություն դարձնել հատկապես նախկինում կատարված հանցագործությունների բացահայտումներին, նշելով, որ տարվա առաջին կիսամյակի արդյունքներն ամփոփելիս ցածր ցուցանիշներ գրանցած բաժիններում կկատարվեն կադրային փոփոխություններ։ Խորհրդակցությանը քննարկվեցին նաև ոստիկանության ծառայությանը վերաբերող այլ հարցեր ևս։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հունիսի 5-ից 6-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 58 դեպք, այդ թվում 5-ը նախկինում կատարված, մասնավորապես խարդախության և յուրացման կամ վատնման 9-ական, մարմնական վնասվածք հասցնելու ու անձնական ունեցվածքի գողության 8-ական, պաշտոնյական լիազորությունների չարաշահման 5, բնակարանային գողության և պաշտոնյական կեղծիքի կամ անփութության 2-ական, ավազակության գույքի դիտավորությամբ վնասման, հարկերից խուսափելու, զենգզինամթերքի արգրավման, խուլիգանության ապօրինի ծառահատման, ուսածածկի ապօրինի հատման, պաշտոնյական լիազորություններն անցնելու, ծեծի ու թմրամիջոցի ապօրինի իրացման 1-ական դեպք, հայտնաբերվել է 2 անհետ կորած, 3 հետախուզվող։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 5 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 15 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 16-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիա և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչությունում ստացված տեղեկությունների հիման վրա նախապատրաստված նյութերով բացահայտվել է Հայաստանի երկի պետական թատրոն ՊՈԱԿ-ի նախկին տնօրենի ապօրինությունները։ Մասնավորապես պարզվել է, որ ըստ նախնական տվյալների ՊՈԱԿ-ի նախկին տնօրենը 1998-ից 2019 թվականներին առանձնապես խոշոր չափերի հափշտակություն կատարելու միասնական դիտավորությամբ իր պաշտոնյական դիրքն օգտագործելով ՊՈԱԿ-ին պատկանող Երևանի Խանջյան փողոցի շենքի տարբեր աշխատասենյակներ առանց պայմանագրերի և որոշ դեպքերում նաև պայմանագրերով ապօրինի վարձակալության է հանձնել տարբեր ֆիզիկական և իրավաբանական անձանց։ Վարձակալությունից կանխիկ եղանակով ստացված գումարները չեն մուտքագրվել ՊՈԱԿ-ի բյուջե և յուրացվել են։ Քննությանն այս պահին հայտնի տվյալներով պաշտոնատար անձն ընդհանուր առմամբ յուրացրել է առանձնապես խոշոր չափերի շուրջ 41.780.000 դրամ։ Արարևույթ հանցագործության ստի արդիվ հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է քնչական մարմին նախաքննության։ Օրերս ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիա և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչության, Սյունիքի մարզային վարչության և Կապանի բաժնի ծառայողների համատեղ միջոցառման արդյունքում համայնքային սեփականություն հանդիսացող գույքը խաբեությամբ հափշտակելու դեպք բացահայտվեց։ Սյունիքի մարզի Խնձորեսկ բնակավայրի բնակիչը 2017 թվականի նոյեմբերին և 2018 թվականի հունվարին դիմել էր համայնքի ղեկավարին համայնքային սեփականություն հանդիսացող խանութի և բաղնի Նիկի շենքերի նկատմամբ իր իրավունքները իբր վերականգնելու խնդրանքով։ Հայտնել է, թե իբր շենքերն ինքն է կառուցել, բայց կառուցման հիմք հանդիսացող փաստաթղթերը չեն պահպանվել։ Սակայն նախնական քննությամբ պարզվել է, որ դիմողի ընտանիքը տարիներ շարունակ առանց օրինական հիմքերի օգտագործել է շինությունները։ Պարզվել է, որ համայնքապետանի իրավասու պաշտոնատար անձինք չեն կատարել ծառայողական պարտականությունները, շինությունների պատկանելիությունը ստուգելու փոխարեն բավարարել են դիմումը բացառապես քաղաքացու ներկայացրած տվյալներով։ Կազմել և համայնքի ղեկավարի հաստատ
հաստատմանն են ներկայացրել գույքային իրավունքները վերականգնելու եւ անձի սեփականությունը համարելու մասին համապատասխան որոշումներ։ Քաղաքացին նշված որոշումները ներկայացրել է Հայաստանի Հանրապետության անշարժ գույքի կադաստրի կոմիտեի Սյունիքի մարզային ստորաբաժանում։ Իր անվամբ ստացել է սեփականության իրավունքի վկայականներ ու խաբեությամբ հափշտակել առանձնապես խոշոր չափերի 4,250,000 դրամի խանութի եւ բաղնիքի շենքերը։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է Սյունիքի մարզային քնչական վարչություն, կատարվում է նախաքննություն։ Հունիսի 4-ին ժամը 21:25-ի սահմաններում ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության Արաբկիրի բաժին հաղորդում է ստացվել, որ Մայրաքաղաքի Դեմիրճյան փողոցում կանված մեքենաներից մեկից գողություն է կատարվել։ Անհայտ անձը կամ անձինք կոտրել էին Lexus Magnishi ավտոմեքենայի կողային ապակիներից մեկը եւ սրահից գաղտնի հափշտակել նոթբուք ու թանկարժեք խմիչք։ Հանցագործությունը թարմ հետքերով բացահայտելու նպատակով Արաբկիրի քրեական հետախույզներին միացան ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի ծառայողները։ Համատեղ միջոցառումների արդյունքում անձնական ունեցվածքի գողության դեպքը բացահայտվեց կարճ ժամանակում։ Օպերատիվ միջոցառումների շնորհիվ դեպքի հաջորդ օրը հունիսի 5-ին ոստիկանների տեսադաշտում հայտնվեց ներքին Չարբախում ապրող 40-ամյա մի տղամարդ, որը նույն օրը հայտնաբերվեց եւ կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Արաբկիրի բաժին։ Բերման ենթարկվածը խոստովանական բացատրություն է տվել։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվել է նաև գողացված համակարգիչը, որն արգրավվել է փորձաքննության ուղարկվելու համար։ Դեպքի հանգամանքները պարզվում են ոստիկանության Արաբկիրի բաժնի հետաքննության բաժանմունքում, նյութեր են նախապատրաստվում։ Հունիսի 5-ին ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի առաջին եւ երկրորդ գումարտակների ծառայողները հերթական ուժեղացված ծառայությունն իրականացրին Մայրաքաղաքում։ Արդյունքում հայտնաբերվեցին բազմաթիվ օրինախախտ վարորդներ։ Վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ կազմվեցին 23 վարորդների նկատմամբ, որոնք մեքենան վարում էին ժամկետն անծապա պայմանագրով։ 5 մեքենա հետախուզման մեջ էր այլ գերատեսչությունների կողմից։ 3 մեքենայի վարորդ ոչ ստապ վիճակում էր, եւս 2 տրանսպորտային միջոցի վարորդներ էլ չունեին համապատասխան փաստաթղթեր։ Նրանց մեքենաները տեղափոխվեցին ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվեց նաև 7 մեքենա, որոնց դիմացի հողմապակիները մգեցված էին։ Վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ կազմվեցին 3 վարորդի նկատմամբ, որոնց մեքենաների խլացուցիչները վերասարքավորված էին բարձր ձայնով երթևեկելու համար։ Ճանապարհային ոստիկանների հատուկ ուշադրության կենտրոնում էին երթևեկության մյուս մասնակիցների նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունք դրսևորող միտումնավոր խախտումներ կատարող վթարային իրավիճակ ստեղծող վարորդները։ Հայտնաբերվեց նման 2 վարորդ։ Տարբեր խախտումների համար վարչական պատասխանատվության ենթարկվեցին նաև 2 մոտոցիկլիստ։ Հարգելի վարորդներ, պահպանեք ճանապարհային երթևեկության կանոնները։